Հանգապտրյան համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, վլայ առնան չնշեցիք, չկար տասնյակի մեջ, այդ հայկական եւս մեկ ավիափոխադրող։ Վլայ առնան չկա տասնյակի մեջ, նախ նշեմ, որ վլայ առնան չվերթերը սկսել է 2022 թվականի հունիս թե հուլիս ամսից, այսինքն կես տարի է փաստացի գործել, բայց եթե նայենք օրինակ հայկական ավիաընկերությունների հնգյակը, հա, միայն հայկական ավիաընկերությունների, ապա առաջինը Fly One Armenia, երկրորդը Armenia Air Company կամ Armenia ավիաընկերություն, երրորդը Armenia Airways, չորրորդը Armenia National Airlines, այսինքն Arnan հայկական ավիաընկերությունների մեջ 4-րդ հորիզոնականն է զբաղեցնում 78711 տեղափոխած ուղևորներով եւ 5-րդը Շիրակ ավիա։ Այսքան։ Համացեք արձագանքի համար, պարոն Գաբրելյան։ Շնորհակալ եմ, ամեն դեպքում եթե չեմ սխալվում, Fly One-ն էլ այնպես չի, որ տարի սկզբից աշխատել, հա։ Նկատի ունեմ, եթե այնտեղ պետական մասնակցություն ունենք, և հատկապես ձեր նախարարության, եթե որոշակի ունեք վերահսկողություն, այստեղ մի քիչ կարծում եմ մտածելու տեղիք ունենք, նույն ժամանակահատվածում ստեղծված ավիաընկերություն ու այդտեղ տարբերությունը մոտ 10 անգամ տարբեր է, բայց եւս մեկ հարց, դուք ասիք մոտ 3 միլիոնից ավել քաղաքացի է սպասարկել Զվարթնոց օդանավակայան, իսկ այստեղ կա արդեն նախնական խոսակցություն կամ պայմանավորվածություն օդանավակայանի վերազինման, նոր օդանավակայանի կառուցման, որտեղ եթե չեմ սխալվում, ժամանակին այնպիսի պայմանագրով ենք տվել, որ հիմա լավագույն ցանկության դեպքում էլ որ ուզենանք Հայաստանում մեկ այլ օդանավակայան կառուցել, չենք կարող։ Շնորհակալություն հարցերի համար։ Այո, Fly One-ն է, եթե չեմ սխալվում, հիմնական ուղղությունը մեր հոսքերի դա Ռուսաստանի Դաշնությունն է, այսինքն 3.6 միլիոնից 2 միլիոնը դա ռուսական ուղություններով են, այսինքն 50%-ից ավել, չեմ սխալվում, մարտի թե ապրիլից է սկսել չվերթեր իրականացնել, ինչը վերաբերում է օդանավակայանի ընդլայնմանը, ապա Զվարթնոց միջազգային օդանավակայանների կողմից առաջարկվել է ներդրումային ծրագիր օդանավակայանի ընդլայնման մոտակա 5 տարիների արդյունքում, խոսքը 350 միլիոն դոլարին համարժեք դրամի ներդրման մասին է, եւ այդ հարցը նաեւ քննարկվել է հանրային ներդրումային կոմիտեում, այնտեղ կոնցեսիոն պայմանագրի հետ կապված որոշակի հարցեր կան, որոնք պետք է ուսումնասիրվեն, դրանից հետո ես կարծում եմ ընթացքի մասին կառավարության ներկայացուցիչները կտեղեկացնեն։ Շնորհակալություն։ Արթուր Խաչատրյան։